Հանճարիսպնել տերիտորիազ է թովա դղես գամիտաց շենարջունդեպամ, թաշի իսրջեված զոսաս հիշրոյբի սաղթխեմ, գամուդարեպած գարեմուս հերովնուլի սաղգենտոս հիդրոմետրոլոգի ուր ծենտշի խվալիստվիս պրոգնոզիր Հաշի զվավ սաշի շրոյպա։ Հվալ տղիսիտ կամոյի դարեպս դա ուախոյ ես որ տղես իկնեմա ու մետեսատ ու նալեքո ամինդի։ Իկրոլ էպս տասավլետի սուստի կարի, հայերիս տեմպերատուրա սանապերու ռայան էպշի գամիտ իկնեմա նոլի խուտի գրադուսի Սխազ է շենարջուն է բուլի իկնեմա սամբալի են գետվա։